Anul ăs, ce-ați dăzum cang? Ce-ați ce inț ce-ați dăzum, părți e tare mă tum hăsa. Ba, în ora, ba, mea, lura mă sunt căru hinăriță să mai că ahpără. Zangela te Camil. Et mai ca panorit hamare casas. Ați se tac chir tăgăs, televizorul ce-ați stăs, nu? Ieri crort. Ես գիտես քո ինչն եմ սիրում, Անուլ, որ ինձ չես փոխում, այլ ընդհակառակը բնական գեղեցկությունս ընդգծում ես. Լսիվ սյո լավ գնացի, հա, ոնց որ եթերի եմ. Good evening, good evening, good evening. Good evening, Europe. Good evening, Denmark. Good evening, Copenhagen. Ես միշտ ասել եմ, երկիչը պիտի գնա Copenhagen, որ հետո հետ գա Հայաստանում Copenhagen պատվեն. My name is Kamil, not Kamel, and my 8 points goes to Ukraine. Այդ քանից հետո դուք հլը երկում եք. Why Ukraine? Որովհետև հիմա Ukraine-ին ճիշտ տալու ժամանակն է, վերցնելու ժամանակներն անցավ, համել իրանք ամբողջ կյանքում մեզ տվել են. My 9 points goes to Kazakhstan. Ճիշտ է, Եվրատեսիլ ինչի մասնակցում, բայց մեր մաքսային եղբայրն է, մեր ամեն ինչին հասել է. My 10 points goes to Conchita. Թող վերցնի ու կորչի դա. My 11 points goes to USA. Ամերիկայից մեզ ինչ ասես ուղարկում են, ասում եմ մի բան էլ մենք ուղարկենք, թող անակնկալի գան. Եվ իմ վերջին 12 միավորը get մնա ինձ հետ. Կսպասեմ Արամեն Պետրին կվերադառնա, անձամ կփոխանցեմ իրան. Ռուսաստանին ինչի միավոր չտվեցի, հետաքրքիր մարդիկ եք, Ռուսաստանը ամեն ինչ ունի. Շատ լավ մրցույթ, հա, ուղղակի ափսոս գեղեցկության մրցույթ չի, թե չէ ես կգնայի ունդեղից տուն չէի գա. Փոխարենը Եվրատեսիլին այս տարի մասնակցելու է Արամ Մպետրին. Շատ ճիշտ ընտրություն, մարդը համ երգիչ է, համ հումորիստ, համ դեղագետ, համ Սարգսյան, բայլով ընտրվեր. Այ, եկեք մենակ չմնալու համար լսենք Նարալոն ստեղծագործությունը. You thought this world was to call, and you made up a whole new world. Ինձ նենց հետաքրքիր է, որ լեզվով են կրվում, անգլերեն, չնայած այն լեզվով են կրվում, որ լեզվով, որ վերջում բարիշելու են. Scared and you're hurt, you're gonna wake up, it's only... Նկատել եք, Մալենկոյի համար մալալիտրաժ մեքենա են վերցրել, ամեն ինչ պա Մալենկոմու. Ասպով Արամեն Պետրին ես տարի որ հաղթեց, Հայկոյն էլ ատանելու, Անդրեյն էլ ատանելու, Էմին էլ ատանելու, Զվյոզն էլ ատանելու. Չնայած ավելի լավ է Զվյոզդը տանի, քան ցուրտը. Յոթը տարի հումոր արեցիր, խնդացրիր, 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 հիմա էլ մի հատ կլիպ նկարիր, ցնդացրիր, ցնդացրիր, ցնդացրիր. Սալամ Ձյանա Մալենկոն էլ ա ուզում կլիպ նկարի, չնայած մեղադրելու չի տեսա, ոլովակի ժամանակ ենքան թրչեցին, Արամից խոնավություն քաշեց. Ինչ հետաքրքիր բան է, չէ՞, ընկերոջ հետ կռվեց, այդքան չներվայնացավ, ինչքան որ մեքենան խոտ չընկավ.
պատեց։ Չեմ հասկանում, կռվում են իրար են ուտում, բարի շում են էլ իրար են ուտում։ Վայ Կամիլ, վայ, մեկը չեղավ քեզ բերն է բերան սեր բացատրեր։ Ասում եմ անարդար աշխարա, կարող է այդ Կոնչիտան առաջին տեղը ընգնի։ Չնայած նա այնքան հաց ու պոսլի բրիտյա պիտի ուտի, որ առաջին տեղը ընգնի։ Վերջերս Արաման Պետրին շատ օրիգինալ բան արեց, փակ բերանով իրա երգը երգեց, նայենք։ Ես էլ կարողանում եմ փակ բերանով բարևել։ Բայց տարբերություն Արաման Պետրի, իմ բերանը փակել շատ դժվար է։ Ասում են Արաման Պետրին Կոպենհագենում 20,000-անոց դահլիճ է լցրել։ Պատում ես, ես մի փոքր ֆլեշկ ես, մենակ 50,000-ատ այն Պետրի է լցնում։ Ասում եմ ինչ լավա, որ Արաման Պետրին հետը բեք վոկալ չի տարել։ Ես միշտ ասել եմ, մարդու հետևից երգելը լավ բան չի։ Արամ ջան, հո չես մրսել, ես քեզ 32 անգամ ասեցի վիտամին խմի, Դանիայում ցուրտա։ Դու ամբողջ կյանքդ Եվրոպան չափչփեցիր, բայց արի ուտես, որ մենք մտանք Մաքսային միություն։ Ես քեզ ասեցի ավելի լավա գնա Սլավյանսկի բազար։ Այ մի ազանգեմ Արաման Պետրին, Skype անեմ մի վարկյան։ Արամ, պրիվետ, պրիվետ, ոնց ես? Լավ, լավ, Կամիլ ջան, դու ոնց ես? Լսի, ամեն օր երազից քեզ եմ տեսնում, կստացի կարաս ուրախանաս, որովհետև օրը մի պրասմոտր ավելանում է։ Արամ, հլու մի հատ հարց տամ էլի, քեզ Դանիայում ոնց դիմավորեցին, ստեղի պես աղու հացով։ Ճիշտն ասած, դանիացիք աղ չունեն, դրա համար ուղակի հաց էր։ Խնդացրիր, խնդացրիր։ Լսի, Արամ, մի հատ բան հարցնեմ էլի, ես վերջի դեպքերից հետո Ուկրաինայի մասնակիցը հաստատ Ուկրաինան է ներկայացնում։ Շփվել եմ շատ երկար հետը ու գեղեցկությունից հասկանում եմ, որ միանշանակ Ուկրաինան է ներկայացնելու։ Լսի, Արամ, հետը թալիսման վերցրել ես։ Որդուս նկարն եմ վերցրել հետը, ստայլ իմ թալիսմանն է Եվրատեսիլում։ Ասպեմ մի անգամից կնոջդ անձնագիրն էլ վերցնեիր, ամուսնության վկայականը վերցնեիր, ձեր սոց քարտերը վերցնեիր, այդտեղ հանձնվեիր Կարմիր Խաչին պրծնեիր էլի։ Սրանից լավ առիթ էլի չի մնաց կլինի, թե չէ։ Գախնիկը հենց նոր բացահայտեցիր, սաղ վերցրել եմ ինչ ասել ես։ Ամ քանի աստղանի հյուրանոցում եք մնում։ 4 Ով կարան բար։ Այ միջալուց ասեմ Կամիլ, որ քեզ տեղ Դանիայում ճանաչում են։ Հա՞։ Լավով թե վատով։ Ինտերնետով իհարկե։ Կճանաչենք, ճանաչենք։ Դե Արամ ջան, մեր ժամանակը սպառվեց։ Ես քեզ եզրափակիչ փուլում հաջողություն եմ մաղթում եւ միայն հաղթանակ։ Սենց ասեմ, հաղթեսել հաջողություն, չհաղթեսել էլի հաջողություն։ Պակա-պակա, Դանիայի հայրին կբարևես իմ կողմից։ Շնորհակալություն, բարև բոլորին, բարև Հայաստան։ Կգամ հետո մենք այդ առանձին կխոսանք այս թեմայով։ Ժողովուրդ, ասում եմ զգացիք, այս տարի վարչապետը ձնծաղիկին շուտ հելավ։ Եկեք միասին նայենք, թե ինչպես գնաց վարչապետը։ Հասցրեցի։ Տեսակ, Տիգրան Սարգսյանը գնաց, Շամշյանին էլ հայ հայա հետը տանելու էր։ Oh my god, oh my god. Այ սիրելի նախկին վարչապետ ջան, ինքն էլ հո նախարար չի հետը տանում ես, լրագրողը թող մնա աշխատի։
Լավ, եկեք տխուր բաներից չխոսանք, եկեք մի քիչ քաղաքականությունից խոսանք. Ազգային ժողովի պատգամավորների բառապաշարը լսելուց հետո Միշոն կրկնակի աչքից բարձրացավ. Այ դեպ, լեզվի տեսչությունը դեռ կա, թե արդեն լեզվի ցտեսչությունը? Որ չեն ասում նորանշանակ վարչապետ, կրիշս թռնում է, բոլորս էլ գիտենք, որ միանշանակ վարչապետ են, տեսակ բոլորը շնորհավորեցին, բեղնավոր աշխատանք մաղթեցին, նույնիսկ պատգամավորներից մեկն իր ելույթի ժամանակ ասաց. Մտածում եմ տեսնես մի օր տենց երկիչ պատգամավոր կլինի, որ կարողանա այդ 131 հոգանոց ազգային ժողովի դահլիճը մինչև վերջ լցնի։ Այն օր ընկերուհիներիս հետ մի տեղ նստած է, մեկ էլ զգամ ինչ-որ անհանգիստ են, ասի երեխեք, ինչ ա եղել, ինչի եք մի տեսակ, ասացին թե Կամիլ քեզ համար ենք մտահոգվում, եթերդ նայեցինք, այդ ինչ դուխով բաներ ես խոսում, զգուշեղի, կարող ա քեզ եթերից հանեն, ասի երեխեք, Կամիլին եթերից հանեն, այդ նույնն ա, ոնց որ ասենք այս երկու ատամդ փոճ լինի, այս մեկը ցավա, դու գնաս այսի հանես։ Ժողովուրդ, զգացիք չէ, նախարարներին 3-3 էին նշանակում, որ հարվածը ուժեղ չլիներ։ Մտածում են էլի մեր մասին, ասում եմ ես ցիրկը քանդեցին, ժողովրդին ինչի ասես վարժեցրին։ Չնայած ասեմ ձեզ, որ շատ հետաքրքիր պիարի տեսակ էր, ինտրիգակա, տարատեսակ լուրեր են շրջանարվում, նույնիսկ այդ օրերին մի քանի տեղ կարդացի, որ իբրև թե Նունե Եսայանին ուզում են նշանակեն մշակույթի նախարար, ասում եմ տենց, Անդիին էլ նշանակեք Սփյուռքի նախարար, պրծնենք էլի, լսել եմ Սփյուռքի նախարարությունը ուզում են փակեն, տեղը Skype դնեն. Արամոյին և Էմա Պետրոսյանին, սպորտի և երիտասարդության հարցերի նախարար, Սոնա Շագելդյանին, արտակարգ իրավիճակների նախարար, չէ, ավելի ճիշտ, չտեսնված իրավիճակների նախարար, բա որ այդ օրերին ասում էին, որ Արմեն Աշոտյանը ուզում է դուրս գա նախարարի պաշտոնից, նենց էի խառնվել իրան, մտածում էի ինչ ուզում է լինի, որտեղից ուզում է դուրս գա, մենակ թե Facebook-ից դուրս չգա։ Այ մարդամոտ նախարար, մարդամոտ։ Այ Կամիլ բայ, չմեռնես դու Աշոտյանի Facebook-ի պատի տակ թաղեն քեզ։ Եք, զգացել եք, Հայաստանը նորից բաժանվել է երկու մասի, մեծ լայք ու փոքր լայք, հետլը հեջ է, բա որ արդեն երեխեք կան, որ հայրը Բեյրութը հայա, մայրը Ֆեյսբուքը հայ, սենց որ կնա դժվար էլ հետ գա, այ Կամիլ վայ, լայք ու պատիվ քեզ, լայք ու պատիվ, ժողովուրդ, տեսել եք քաղաքում ինչքան կակաչ կա, ասում եմ ես տարի կանաչապատումը շփոթել են կակաչապատման հետ, հա կստացի, երեխեք, ամոթ ա էլի, այդ քաղաքապետարանի գարշոկով ծաղիկները մի գողացեք, քաղաքապետարանի գարշոկը գողացողը մի ամբողջ բիոզուգարան էլ հետ տա չի պրծնի։ Իդեպ, շատ ուրախացա, որ իմացա, որ քաղաքապետարանը հրահանգ է տվել, որ բոլոր կիսաթողած շինարարությունները շուտափույթ ավարտվեն, ասում եմ ինչ լավ ա էլի, թե չէ դրա պատճառով մեր քաղաքի օդը այնքան կեղտոտ ու փոշոտ ա դարձել, որ մարդ մեռնումա չի կարողանում համբարձվի։ Կանդիպենք, սիրով ձեր Կամիլ բլոգը։ Ինչ հետաքրքիր բան ա, չէ, ընկերոջդ կռվեց այդքան չներվայնացավ, ինչքան որ մեքենան խոտ չընկավ։
Վայ, պաչեց։ Չեմ հասկանում, կռվում են իրար են ուտում, բարիշում են էլ իրար են ուտում։ Վայ, Կամիլ, վայ, մեկը չեղավ քեզ բերն է բերան սեր բացատրեր։ Ասում եմ անարդար աշխարա, կարող է այդ Կոնչիտան առաջին տեղը ընգնի։ Չնայած նա այնքան հաց ու պոսլի բրիցյա պիտի ուտի, որ առաջին տեղը ընգնի։ Վերջերս Արաման Պետրին շատ օրիգինալ բան արեց, փակ բերանով իրա երգը երգեց, նայենք։ Ես էլ կարողանում եմ փակ բերանով բարևել։ Բայց ի տարբերություն Արամեն Պետրի, իմ բերանը փակել շատ դժվար է։ Ասում են Արամեն Պետրին Կոպենհագենում 20,000-անոց դահլիճ է լցրել։ Պատում ես, ես մի փոքր ֆլեշ կես, մենակ 50,000-ատ MP3 ա լցնում։ Ասում եմ ինչ լավա, որ Արամ MP3-ին հետը բեք վոկալ չի տարել։ Ես միշտ ասել եմ, մարդու հետևից երգելը լավ բան չի։ Արամ ջան, հո չես մրսել, ես կեզ 32 անգամ ասեցի վիտամին խմի, Դանիայում ցուրտա։ Դու ամբողջ կյանքդ Եվրոպան չափչփեցիր, բայց արի ուտես, որ մենք մտանք Մաքսային միություն։ Ես կեզ ասեցի ավելի լավա գնա Սլավյանսկի բազար։ Այ մի ազանգ եմ Արամ Պետրին, Skype անեմ մի վարկյան։ Արամ, պրիվետ, պրիվետ, ո՞նց ես։ Լավ, Կամիլ ջան, դու ո՞նց ես։ Լսի, ամեն օր երազից քեզ եմ տեսնում, կստացի կարաս ուրախանաս, որովհետև օրը մի պրասմոտր ավելանում ա։ Արամ, հլու մի հատ հարց տամ էլի, քեզ Դանիայում ո՞նց դիմավորեցին, ստեղի պես աղու հացով։ Ճիշտ ասած, դանիացիք աղ չունեն, դրա համար ուղակի հաց է։ Խնդացրիր։ Լսի Արամ, մի հատ բան հարցնեմ էլի, ես վերջի դեպքերից հետո Ուկրաինայի մասնակիցը հաստատ Ուկրաինան ա ներկայացնում։ Շփվել եմ շատ երկար հետը ու գեղեցկությունից հասկանում եմ, որ միանշանակ Ուկրաինան ա ներկայացնելու։ Լսի Արամ, հետը թալիսման վերցրել ես։ Որդուս նկարն եմ վերցրել հետը, ստայլ իմ թալիսմանն է Եվրատեսիլում։ Ասպեմ մի անգամից կնոջդ անձնագիրն էլ վերցնեիր, ամուսնության վկայականը վերցնեիր, ձեր սոց քարտերը վերցնեիր, ըտեղ հանձնվեիր Կարմիր Խաչին պրծնեիր էլի։ Սրանից լավ առիթ էլի չի մնաց կլինի, թե չէ։ Գաղտնիքը հենց նոր բացահայտեցիր, սաղ վերցրել եմ ինչ ասել ես։ Ամ քանի աստղանի հյուրանոցում եք մնում։ 4 Ով կերեն որ։ Այ միջալուց ասեմ Կամիլ, որ քեզ տեղ Դանիայում ճանաչում են։ Հա՞։ Լավով թե վատով։ Ինտերնետով իհարկե։ Կճանաչենք։ Դե Արամ ջան, մեր ժամանակը սպառվեց։ Ես քեզ եզրափակիչ փուլում հաջողություն եմ մաղթում եւ միայն հաղթանակ։ Սենց ասեմ, հաղթեսել հաջողություն, չհաղթեսել էլի հաջողություն։ Պակա, Դանիայի հայրին կբարևես իմ կողմից։ Շնորհակալություն, բարև բոլորին, բարև Հայաստան։ Կգամ հետո մենք այդ առանձին կխոսանք այս թեմայով։ Ժողովուրդ, ասում եմ զգացիք, այս տարի վարչապետը ձնծաղիկին շուտ հելավ։ Եկեք միասին նայենք, թե ինչպես գնաց վարչապետը։ Եկեք, Ռուսաստանը ամեն ինչ ունի։ Շատ լավ մրցույթ, հա։ Ուղղակի ափսոս գեղեցկության մրցույթ չի, թե չէ ես կգնայի ունտեղից տուն չէի գա։ Փոխարենը Եվրատեսիլին այս տարի մասնակցելու է Արամ MP3-ին։ Շատ ճիշտ ընտրություն, մարդը համ երգիչ է, համ հումորիստ, համ դեղագետ, համ Սարգսյան, բայլով ընտրվեր։
Այ, եկեք մենակ չմնալու համար լսենք Նարալոն ստեղծագործությունը. You thought this world was to call and you made up a whole new world. Ինձ նա հետաքրքիր աբոր լեզվով են կրվում անգլերեն։ Շնաց այն լեզվով են կրվում, որ լեզվով, որ վերջում բարիշելու են։ You are scared and you're hurt. You're gonna wake up, it's only... Նկատել եք, Մալենկոյի համար մալալիտրաժ մեքենա են վերցրել։ Ամեն ինչ պա Մալենկոմու։ Ասպով Արամեն Պետրին այս տարի, որ հաղթեց, Հայկոյն էլ ատանելու, Անդրեյն էլ ատանելու, Էմին էլ ատանելու, Զվյոզն էլ ատանելու։ Չնայած ավելի լավ է Զվյոզդը տանի, քան ցուրտը։ Յոթը տարի հումոր արեցիր, խնդացրիր, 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 հիմա էլ միատ կլիպ նկարիր, ծնդացրիր, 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 Սալամ Ձյանա Մալենկոն էլ ա ուզում կլիպ նկարի, չնայած մեղադրելու չի տեսա ոլովակի ժամանակ ենքան թրչեցին, Արամից խոնավություն քաշեց։ Անոլես, չես դզում կյանք, կեզ չէ, ինձ չես դզում, պրծի եթեր եմ մտնում հեսա։ Բայնորը բան աղել, ուրեմս ընկերուհիներիցս մեկի աղպերը, զանգելա թե Կամիլ, այդ մեյքափ անողիդ համարը կասես, ասի հետաքրքիր տղա ես, տելևիզորով չես տեսնում, երկրորդ։ Ես գիտես քո ինչն եմ սիրում, Անոլ, որ ինձ չես փոխում, այլ ընդհակառակը բնական գեղեցկությունս ընդգծում ես։ Ասի վսյո լավ գնացի, հա, ոնց որ եթեր եմ։ Good evening, good evening, good evening. Good evening, Europe. Good evening, Denmark. Good evening, Copenhagen. Ես միշտ ասել եմ, երկիչը պիտի գնա Copenhagen, որ հետո հետ գա Հայաստանում Copenhagen պատվեն. My name is Kamil, not Kamel, and my 8 points goes to Ukraine. Այդ քանից հետո դուք հլը երկում եք։ Why Ukraine? Որովհետև հիմա Ukraine-ին ճիշտ տալու ժամանակն է, վերցնելու ժամանակներն անցավ, համել իրանք ամբողջ կյանքում մեզ տվել են։ My 9 points goes to Kazakhstan. Ճիշտ է, Եվրատեսիլ ինչի մասնակցում, բայց մեր մաքսային եղբայրն է, մեր ամեն ինչին հասել է։ My 10 points goes to Conchita. Թող վերցնի ու կորչի դա։ My 11 points goes to USA. Ամերիկայից մեզ ինչ ասես ուղարկում են, ասում եմ մի բան էլ մենք ուղարկենք, թողանակ ընկալի գան։ Եվ իմ վերջին 12 միավորը get մնա ինձ հետ, կսպասեմ Արամեն Պետրին կվերադառնա, անձամբ կփոխանցեմ իրան։ Ռուսաստանին ինչի միավոր չտվեցի, այդ ակրկիր մարդիկ։ Հասրեցի։ Տեսակ, Տիգրան Սարգսյանը գնաց, Շամշյանին էլ հայ-հայա հետը տանելու էր։ Oh my God, oh my God. Այ սիրելի նախկին վարչապետ ջան, ինքն էլ հո նախարարչի հետը տանում ես, լրագրողը թող մնա աշխատի։
Լավ, եկեք տխուր բաներից չխոսանք, եկեք մի քիչ քաղաքականությունից խոսանք. Ազգային ժողովի պատգամավորների բառապաշարը լսելուց հետո Միշոն կրկնակի աչքից բարձրացավ. Այդ դեպ, լեզվի տեսչությունը դեռ կա, թե արդեն լեզվի ցտեսչությունը? Որչեն ասում նորանշանակ վարչապետ, կրիշս թռնում է, բոլորս էլ գիտենք, որ միանշանակ վարչապետ են։ Տեսակ, բոլորը շնորհավորեցին, բեղնավոր աշխատանք մաղթեցին, նույնիսկ պատգամավորներից մեկն իր ելույթի ժամանակ ասաց. Մտածում եմ տեսնես մի օր տենց երկիչ պատգամավոր կլինի, որ կարողան այդ 131 հոգանոց ազգային ժողովի դահլիճը մինչև վերջ լցնի։ Այն օր ընկերուհիներիս հետ մի տեղ նստած եմ, մեկ էլ զգամ ինչ-որ անհանգիստ են, ասի երեխեք, ինչ ա եղել, ինչ եք մի տեսակ, ասացին թե Կամիլ քեզ համար ենք մտահոգվում, եթերդ նայեցինք, այդ ինչ դուխով բաներ ես խոսում, զգուշ եղի, կարողա քեզ եթերից հանեն, ասի երեխեք, Կամիլին եթերից հանեն, այդ նույնն ա, ոնց որ ասենք այս երկու ատամդ փուճ լինի, այս մեկը ցավա, դու գնաս այսի հանես։ Ժողովուրդ, զգացիք, չէ՞ նախարարներին 3-3 էին նշանակում, որ հարվածը ուժեղ չլիներ։ Մտածում են էլի մեր մասին, ասում եմ ես ցիրկը քանդեցին, ժողովրդին ինչի ասես վարժեցրին։ Չնայած ասեմ ձեզ, որ շատ հետաքրքիր պիարի տեսակ էր, ինտրիգակա, տարատեսակ լուրեր են շրջանարվում, նույնիսկ այդ օրերին մի քանի տեղ կարդացի, որ իբրև թե Նունե Եսայանին ուզում են նշանակեն մշակ